Acolo votul în sus, pe un moment. Այսօր հունիսի 14-ն է եւ եկեղեցին կարդում է Ռոմեացիներից 6-րդ գլխից Ռոմեացիներին 6-րդ գլուխ 16-23 ես 11-ից կարդամ հարկորը որդունսուր փոխուն ամեն Նույնպես եւ դուք ձեր անձերը մեռած համարեցեք մեղքի համար, բայց կենդանի Աստծո համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսուհետև թող մեղքը չթագավորի ձեր մահկանացու մարմինների մեջ։ Հնազանդեսնելու ձեզ իր ցանկություններին։ Ոչ էլ ձեր անդամները, որպես անիրավության գործիք ընծայեք մեղքին, այլ ձեր անձերն ընծայեք Աստծուն, որպես մեռելներից կենդանացած Տեր, և ձեր անդամները որպես արդարության գործիքներ ընծայեցեք Աստծուն, որովհետև մեղքը չի իշխելու ձեզ վրա, քանի որ օրենքի տակ չեք այլ շնորհի։ Հիմա ի՞նչ, մեղք գործենք, քանի որ օրենքի տակ չենք այլ շնորհի։ Երբեք, դուք չգիտեք, թե ում որ ձեր անձերը որպես ծառա հնազանդվելու ներկայացնեք, դառնում եք նրա ծառան, ում հնազանդվում եք։ Լինի դա մեղքի, որ տանում է մահվան, թե հնազանդությանը, որ տանում է արդարությունը։ Սակայն գողություն Աստծո, որ թեև մեղքի ծառա էինք, բայց սրտանց հնազանդվեցինք այն վարդապետության օրինակին, որը ազնվեց ձեզ։ Ուրեմն դուք մեղքից ազատված արդարության ծառաներ եղաք։ Մարդկայինորեն եմ ասում ձեզ, ձեր մարմնավոր տկարության պատճառով, որ ինչպես ձեր մարմինները ենթարկեցիք ողջության ու անօրինությանը, որ անօրինությունը առաջնորդում։ Նույնպես էլ հիմա ձեր անդամները ենթարկեցեք արդարությանը սրբության առաջնորդելու, քանի որ երբ մեղքի ծառա էիք, ազատ էիք արդարությունից։ Ինչ պատուգ ունեիք այդ ժամանակ, որի համար հիմա ամաչում եք, այդ բաների վերջը մահ է, բայց հիմա մեղքից ազատված Աստծո ծառաներ եղաք, դուք սրբության ձեր պատուգն ունեք և վերջը հավիտենական կյանք, որովհետև մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո պարգևը հավիտենական կյանք է մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ամեն։ Մեր Սուրբ Հայրը Պողոս Առաքյալը այս հատվածի մեջ, որ գրում է Հռոմի մեջեղում 62 տեսակի բան ադնում ես 62 առջև և այսօր մեր առջև մահը և կյանքը։ Սա Սուրբ Հոգին միշտ թե հին ուխտի մեջ, որ կարծում ենք, թե նոր ուխտի մեջ միշտ ընտրության երկու տեսակ ա տալիս մարդկությանը, մարդուն, որ ուզում է Աստծուն ճանաչի, մահը և կյանքը։ Եվ մարդը պետք է ընտրի մի ուղին, որը տանում է մահ, և երկրորդ ուղին, որը տանում է դեպի կյանք։ Եվ աշխարհի մեջ են երկու տեսակի բան կա, բարի և չար, բայց ոչ այն իմաստով, որ մարդիկ են հասկանում, այլ այն իմաստով, որ Աստված ասում։ Ամեն տեսակի բան, որ մեզ առաջնորդում է դեպի մահվան, սա մեղքն է, որ այսօր կարդացին, մեղքի գերությունը, որը մեզ առաջնորդում է դեպի հոգևոր մահվան և հավիտենական մահվան, որովհետև մեղքը միակ բանն է, որ կարողանում է խոչընդոտ հանդիսանալ, կարողանում է կանգնել մեր և Աստծո արանքը։ Այսինքն իսկական չարիքը, միակ չարիքը մեզ համար, սա մեղքն է։ Եվ բարի բանը նաև, որ մեզ առաջնորդում է դեպի Աստծուն, մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանք, սա այն առաքինություններն են, այն պատվիրաններն են, որ Տեր Աստծո տվել են մեզ, որոնց պահենք և ապրենք և հավիտենական կյանք ունենք։ Այսինքն մարդու համար մենք մեր որպես անձ մեզ համար երկու բան կա, ճշմարիտ չարիք և ճշմարիտ բարիք, մնացած բաները այսպես միջին վիճակում են։ Մարդիկ մտածում են հիվանդությունը չարիքա, ասենք թե առողջությունը բարիքա, մարդիկ մտածում են հարստությունը բարիքա, ասենք աղքատությունը չարիքա, այլ ինչ է կա, որ մարդիկ մտածում են։ Մարդիկ մտածում են, որ այսպես շատ բան ունենալը բարիքա, քչությունը չարիքա և այլն, բայց այս բոլոր բաները միջին բաները, սրանք ոչ չարիք են, ոչ բարիք, այլ ինչպես որ մարդը օգտագործեց, այնպես է կարող են և չարիք դառնալ մարդու համար, նույն բանը կարող է և բարիք դառնալ մարդու համար։ Այս ձեզ մի օրինակ բերեմ, օրինակ
առողջությունը, լավ բան է, թե վատ բան է։ Լավ բան է, բայց եթե այդ առողջության պատճառով մարդը պետք է Աստծուն չճանաչի եւ գնա դժոխք, դա դառնում է չարիք մարդու համար։ Հիվանդությունը լավ բան է, թե վատ բան է։ Վատ բան է, բայց շատերին գիտեմ, որ հիվանդության պատճառով Աստծուն են գծել։ Այդ հիվանդությունը դառնա բան է, այսինքն լավ կամ վատ չի, չեզոք մի բան է։ Իսկական չարիքը այն է, որ ասացի, մեղք է, որ մեզ հաղում Աստծո առաջ, բայց հիվանդությունը մեզ չի կարա կանգնեցնի մեր եւ Աստծո միջեւ։ Եվ առողջությունը չի կարա մեր եւ Աստծո միջեւ կանգնի։ Եթե մենք այսպես սա օգտագործում ենք չարիքի համար, դառնում է չարիք։ Եթե օգտագործում ենք բարիքի համար, դառնում է բարիք։ Փողը լավ բան է, թե վատ բան։ Ոչ մի լավ, ոչ լավ, ոչ մի վատ, ոնց օգտագործեն, այնպես էլ կդառնա մեզ համար։ Եթե օգտագործեն չարիքի վրա, դրանք կազինոներում կրվենք, կորնկության տանք, այդ փողերը չգիտեմ, գողանանք եւ այլն, կդառնա չարիք, կդառնա մեզ դժողքի առաջնորդով մի բան։ Եթե մենք փողը ունենանք օգտագործենք բարիքի համար, օգտագործենք երկիրացու համար, մեր աղքատ եղբորը կամ քրոջ օգտելով, կդառնա բարիք։ Այսինքն մենք պետք է նայենք, ինչպես ենք մենք օգտագործում, ինչպես ենք մենք գրամապատում։ Եվ այստեղ Պողոս Առաքյալը ես հենց այսպես է սկսում, ասում է, նույնպես եթե դուք ձեր անձերը մեռած համարեցեք մեղքի համար, բայց կենթանի Աստծո համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ահա մենք տեսնում ենք, որ կա բարիք, կա չարիք, եւ մարդը ինքը, ամեն մարդ իր անձը, ինչպես որ համարի, մեղքի համար մեռած, որը դա բարիք է, Աստծո համար կենթանի, բայց եթե մեղքի համար կենթանի, Աստծո համար մեռած, սա դառնում է չարիք իր համար։ Այսպես թեորիա ունցալ է դեսցիոն։ Հիմա ասենք գործնական կյանքի, ինչ է անում քրիստոնյաները։ Քրիստոնյաները ես ամեն ինչ գիտեն, բայց գործնականում ուրեմն չեն օգտագործում։ Ինչի՞ անում, դեք, որտե մենք ապրում ենք այսպես ասած մեր գլխի մեջ։ Մենք ես մեր գլխի մեջ ենք գիտությունը հավաքում, միջդեռ Աստված ծնողը մեր սիրտը փոխվի, ոչ թե մեր ուղեղը։ Եվ քրիստոնյաները ապրում են իրենց գլխի մեջ, չեն ապրում իրենց սրտի մեջ։ Ինչդեռ Աստված ուզում է, որ մեր սիրտը փոխվի։ Երբ որ Նիկոդեմոսը Հիսուսի հետ խոսում էր, ասում էր, ինչ անենք, ոնց անենք, ինչ որ ձևեր է փնտրում, Հիսուսն ասեց, ձև մեր չկա։ Ինչ է քեզ ասեմ, ինքը Նիկոդեմոսը Իսրայելի վարդապետ էր, ամենամեծ վարդապետներից մեկն էր։ Հիսուս ասում է, դու նորից պետք է ծնվես։ Այսքան ինքը չի ասում, քո մտքերը փոխի, քո ուղեղը փոխի, ես այդպես մի հատ բան ասեմ, որ չգիտեի։ Սրտի հարց է, մեր ներքին էությունը պետք է փոխվի։ Մեր սրտի մեջ մենք մեղավոր բնույթ ունենք, մեր սրտի մեջ մենք չար ցանկություններ ունենք, ես մեղավոր մարդ եմ, որ ասում է Պողոս Առաքյալը, մենք պետք է մեռնենք եւ նոր ծնվենք Աստծո համար։ Էս է։ Քանի որ մենք մեր մտքի մեջ ահագին բաներ գիտենք, մեզ թվում է, թե մենք քրիստոնյաներ ենք եւ մենք տեսական քրիստոնյաներ ենք, գործնականում մենք տեսնում ենք, որ չենք կարողանում այս քրիստոնյան ապրել, որովհետեւ մենք կենտրոնանում ենք մեր գլխի մեջ, միջդեռ մեր սիրտն է կարևոր։ Աստված ասում է Երանի ուղեղով տաղանդավորներին, որովհետեւ նրանք երկնքի արկածությունը պետք է մտնեն, հա, ինչ ասում է Աստված։ Երանի սրտով ապրողներին նա պետք է տեսնեն Աստծուն, հա։ Երանի հոգեով աղքատներին ինչ են, մենք դա աղքատանանք։ Մենք չենք հարկականում։ Մենք սաղս Աստծո խոսքը կարդում ենք, եթե կարդում ենք։ Այո, շատերը չենք կարդում, մտածելով որ ամեն ինչ գիտեն։ Կիրակորը դասի քարոզի, քարոզի ինչ որ բան ասում, մենք մտածում ենք, վսյո, ես հերիք եմ։ Բայց մենք էլ որ կարդում ենք, ինչ ենք անում, սկսում ենք աստվածաբանել։ Սկսում ենք աստվածաբանական, այսպես բաներ անել։ Ինչ-չէ որ ուրիշ տեղից գրքեր ենք կարդում, մտածում ենք, վերջ, մենք գլխի մակարդակի մեջ ենք անում։ Միջդեռ եկեղեցին այս 2000 տարվա պատմության մեջ մի քանի օկու է ավանի Աստվածաբան։ Մի քանի օկու։ Այդ 12 վարդապետներից մի օկու է ավանի Աստվածաբան, Գրիգոր Աստվածաբան ավանի։ Մեր եկեղեցու մեջ է Տաթևացին Աստվածաբան, հա, ու չգիտեմ, Ռոմի եկեղեցու մեջ էլ 1-2 օկու կա, ուղղաբար եկեղեցու։ Իսկ այսօր ի՞նչ է։ Այսօր դպրոցներ կան Աստվածաբանական, մարդիկ գնում սովորում են, դառնում են Աստվածաբան, հետո ի՞նչ Աստվածաբաններ են դառնում, դրանք գիտեք, չէ՞։ 99% է աստվածաբանների չեն հավատալու Աստծո։ Ուժը աստվածաբանն է։ Ես էլ գրքերից դիքը կարդացել եմ։ Եթե եղբայրակցության սովորածածը չներ մինչև է, եթե Սուրբ Հոգու պահպանությունը չներ, ես դες հավատացնեմ այդ գրքերից, հետո ես էլ եմ աստված դառնալու։ Այս ուղղի մակարդակով Սատանան լավ խաբել է։
Եսիմ ճորինակներն մերում, եսիմ չեն, բերմեսիայն էր, եմինին էր, եսիմ շապրտային էր, եսիմ ժամանակավրեպ էր, եսիմ էր, կարդում կարդումես կսնես աստոխոսկին չմստայը։ Աստված ուզում է մեր սիրտը փոխվի, մեր էությունը փոխվի, եւ Աստված ուզում է մենք մեր կյանքի մեջ, գործնական կյանքի մեջ տեսնենք ինչպիսին ենք մենք։ Երկա մարգարեն, երբ որ Բանդերին ասում էր այդ Իսրայել ժողովին, ասում էր, «Բերիք չի երկու ոտքով կավակ, կամ ընտրեք ես, կամ ընտրեք են, չէ՞, ձեռքը կամ հետանոսը էին, կամ էլ բանը, ոգևորներ էին, Իսրայել էին, մենք էլ ձեռը կամ հեթանոս ենք, համ քրիստոնյային, և ես որ եղյա մարգարեն մեզ իր ասում, ընտրեք, մի բան ընտրեք, կամ ձեր աստուն ընտրեք, կամ կուրքերին ընտրեք, ինչ ենք մենք ընտրում, ինչ ամեր, մենք երկու ոտքով կարում ենք, և մենք տեսնում ենք, որ ընտրությունը միշտ Աստված թողում է մարդուն, Աստված մարդու ազատությունը երբեք չի վերցնում իրանից, Աստված ուզում է, որ մենք ազատորեն ընտրենք, և ազատորեն էլ մենք ընտրում ենք, ինչ որ ընտրում ենք, և այս ընտրությունը շատ անգամ գալիս է մեր ներսին, մարդուց, ոչ թե մեր ուղեղից է գալիս, մենք բարին գիտենք, բայց չար մենք, որտեղ մեր սիրտը չարը, քանի որ մեր սիրտը չարը, մենք չար մենք ընտրում, մեր ուղեղի մեջ մենք գիտենք, որ դա ճիշտ է, բայց մենք չար մենք, որտեղ մեր սիրտը չարը, դրաման մեր սիրտը պետք է փոխվի, և Աստված ասում է, որ մենք նորից պետք է ծնվենք, հին մարդը պետք է մեռնի, մենք նորից պետք է ծնվենք, ինչպես Հիսուս Քրիստոսը Նիկոդեմոսին էր ասում։ Մենք տեսնում ենք, որ եղյա մարգարեն աշակերտ ունեցավ Եվիսը, որը շատ մեզ նախանձախնդրություն ուներ, այսպես եւ նախանձախնդրությունով էր շարունակեց, սակայն Եվիսեի աշակերտը Եղեզին երկու ոտքով կաղացող մեկներ, համ մարգարեն էր, համ մարգարեի աշակերտը կամ մարգարեի որդի էր, ոնց որ այն ժամանակ ասում էին, համ էլ գնաց փող եկավ Նեհեմիա Նասորից, ես տեսեց փող վերցրեց, և ինչ եղավ, որոտությունը իհայտ եկավ, այն ինչ-որ իրան ներսն էր, դրսից երևաց, այն ինչ-որ իրան մեղավոր սրտի մեջ էր, ինքը չար էր, բայց մարգարե էր, մարգարեի որդի էր, չէ երևում, երբ որ այդ գործողությունը կատարեց, երբ որ փող աշխատելու պահը եկավ, երբ որ մի ժամանակ անեկդոտ կա, ասում էր, ասում են, ես կաշառակեր չեմ, ես երբեք կաշառ չեմ վերց, ասում ես ձեզ առաջարկել եմ, ասում չէ, չէ, այսինքն այո, շատ անգամ մենք մեղ չենք գործում, որտեղ հնարավորություն չկա, այս մարդն էլ մեղ չենք գործում, մարգարե էր, մարգարեի որդի էր, այսպես Եվիսեի հետ ման էր գալիս ապրում էր և այլն, բայց հենց որ առաջարկություն մեկավ, հենց որ պահը ստացվեց, անմիջապես իր սրտի չարությունը, իր արծաթասիրությունը երևաց և իր ներքին բարոյությունը ցույց եկավ և բոլորը տեսան, որ ինքը բարոտ էր և ասում է քո վրա և քո ցեղի վրա է բարոյությունը։ Եվ տեսնում ենք, որ այսենց երկու ոտքով կաղալը ուրեմն մեզ կարող է բանվել, մենք պետք է ընտրենք, պետք է ընտրենք բարին, պետք է ընտրենք ուրեմն Աստծուն։ Եվ այդ ժամանակ, ինչ որ մենք ունենանք, կամ չունենանք, մեզ համար էական չի լինի, ամեն ինչ մենք կծառայացնենք Աստծուն։ Ո՞վ է սենց բանանում, Պողոս Առաքյալը հիշում է, չէ՞, ասում է, ես սովորեցի և հարստուններ, և աղքատներ, ես սովորեցի և ուշտիներ, և սովաստիներ, չէ՞, ձեզ կերավ կամ այսպես հաջողություն ունեցավ, այսպես ասաց և երջանիկ ժամանակ և դժվատ ժամանակ մարդկային իմաստով ինքը միշտ Աստծուն էր կարգավորում, թե դժվախտությունները, թե երջանկությունները, որ գալիս էին իրա վրա, իրան չին կարողանում շեղել, ինքը ամեն ինչ օգտագործում էր Աստծո կարգյանը, որտեղ իրա սիրտը ամբողջությամբ նվիրել էր Աստծուն, ինքը մեռել էր մեղքի համար և ապրում էր միայն Աստծո համար։ Այսօրդև թող մեղքը չթակավորի ձեր մահկանացում արմինների մեջ, հնազանդեսների ձեր իր ծանգություններին։ Այսօրդև թող մեղքը չթակավորի ձեր մահկանացում արմինների մեջ, մահկանացում արմինների։ Սիրելիներս, քանի տարի մենք պատրաստում ապրենք, հազար տարի, հա, բայց հենց ենք պարում մեզի, մի հատ քույր ունենք ոչ Հայաստանում, մի որ խոսում էր մեկի հետ, ասում է, ես հիմա չաղացել եմ, մերձացել եմ, բայց ես շորերս ճայելվախտով ափսոսում եմ բանանել, մի կարծիրով շորավակ է,
մի գարդիրոբ էր կոշի, ինչ որ ասում, աստղ կան եմ ասում, չի մարը գրխից ես հորին է։ Ինչ ես ապսուսում, ինչ պյան ես, հազարդային կատուս, մի գարդիրոբ շորը պայել ես, ինչ կան ես, աղկմարդիկ շոր բայց մենք չհազար տարի դիապրենք, 98 տարի դիապրենք, 98 տարի լավա, տասը կոշիկ ունենան սերիկը, բայց որ գնանք երկինք և աստված ասի ինչի, ես դեզ ասենի որ երկու հանդերց ունի թոպերկը տա չունեցողին, չէ, ես չի ա չենք տարիս, կամ էլ մեզ մարդ են տարիս, որոց հետո մտացվեն կաղայնքն ինձ տար, չէ, շատ են էլ տարիս են, որ անում հանը, որ իրանց պարվասանությունը, մերկիս դրդվելով, բայց ավել լավա սենս տանք հաստի չտար, մենք իրերին չկապնվենք և ես մեր մահկանացու մարմինները, որ ասվա Պողոս Առաքյալը, չնազան դեսնենք մեր ծանկություններին, մի նարազան դեսրեք ձեր ծանկություններին ասմա Պողոս Առաքյալը։ Ոչ են ձեր անդամները, որպես անհրավության գործիք մեր անդամներին են կարան մեզ եոգուտ բերեն կամ վնաս բերեն։ Չէ, աշկը լավ բանա, կամ ականջը, կամ լեզուն, նայք, եսի ոչ լավ բանա, ոչ են վատ բան, ոնց կողտագործենք, ստայդում էր կդարնել լավ կամ վատ։ Չէ, ես լեզվով մեր մարմնի վրա և մեր մարմնի ներսը, մենք կարող ենք օգտագործել թե բարիքյամը, թե չարիքյամը։ Դա համար Պողոս Առաքյալը ասմա դուք օգտագործեք ձեր անդամները, բարիքյամը, ընձայք աստծուն, թե աղկապության մեջ աստում պարավորեց, հոբը, ինչ մեկ չէ, ինչ հարուս մարդ է, թակավոր է այդ երկրամասի, ամեն ինչ ուներ, և ինչ էր ամեն այդ հարուսպության ժամանակ, կարդում ենք հոբի գրկի մեջ, ասմա, տենց աղկ ամեն ինչի մեջ ինքը ես, ամեն ինչ օգտագործում էր աստծուն ծառայեցնելու համար։ Սատանեն է, եկավ և չարախոսեց, իրա գործը էսա, չարախոսումա աստու զավակների հանդեպ, ասումա, դու այդքան բան Եվ ես ամենան մեզ դժվաղմացան մեզ տեսնենք հոբը ինչ ասեց, աշվար չ ասեց, իր ամար նետրան բաներ էր դրանք, ասեց աստվաստով էր ներ, աստվածը գործրեց, չէ, հարկ աստվածուն։ Եվ ես մեզ տեսնում են, որ սատանան պար� կանի որ օրենքի տակ չենք այլ շնորի։ Աստված մեզ մենց նվեր ատվել, շնոր նշնակում ան նվեր պարքեր ձրի եստես բան։ Եվ այդ շնորը ենա, որ մենք օրենքի տակ չենք, մեզ աստված օրենքից ազատագրեց։ Այսինքան Պողոս Առաքյալը, մեր կործենք, քանի որ օրինքի տակ չենք այս շնորի, երբեք, դու գիտեք, թե ում որ ձեր անձերը որպես ծառա հնազանդվելու ներկասնեք, դաղում եք նրա ծառա, ում հնազանդվում եք, ինի դա մեղքիր,
որ տանում է մահվան, թե հնազանդությանը, որ տանում է արդարության։ Աստված մեզ ազատագրելը, Աստված մեզ ազատությունը տվել, եւ ի՞նչ ասում է, քանի որ ազատ ենք մեր գործենք, ոչ, որովհետեւ եթե մեր գործենք, մենք կդառնանք մեղքի ծառա։ Եվ Աստծո տված այդ ազատությունը, Աստծո տված այդ շնորհը, մենք մի կողմ կնետենք։ Մենք կդառնանք դևերից վեց աճ։ Բացատրեմ ոնց, դևերը օրինակ ազատություն չունեն, այդ շնորհը չունեն։ Աստված իրանց որոշել է, իրանք դուրս եկան Աստծո դեմ, Աստված իրանց ո՞նց են ասում։ Վռնդեց, վտարեց իրա ներկայությունից։ Եվ իրանք ճար չունեն, էսա, ու վերջ։ Եվ իրանք չեն կարողանում, տեսնում ենք հենց հովի պատմության մեջ, Սատանան չեն կարողանում մոտենալ հովին։ Ազատություն չուներ գործել, Աստված թույլ տվեց ինչ որ սահմաններ ադրում, այդ սահմանցեան երբեք չի կարողացնի Սատանան դևը։ Տեսնում ենք, որ դիվահարին բերել էին Հիսուսի մոտ, դևերը աղաչում էին, ասում էին ինչ կլինի, թող մտնենք խոզերի մեջ, ասում էր գնացեք դժոխ, ասում էր չէ ինչ կլինի, թող մտնենք խոզերի մեջ, Աստված թույլ տվեց, թույլ տվեց, որպեսզի մենք հասկանանք, որ նույնիսկ դևը խոզի մեջ չի կարող մտնել, երբ կան ազատություն չունի։ Իրավունք չունի, միջև Աստված թույլ չտա, որ նա ասել մարդու մեջ մտնի եւ մի վախեցեք։ Դևը ոչ մի իշխանություն չունի մեր վրա, մենք Աստծո իշխանության ենք ակի։ Սակայն մենք ազատորեն այս ազատությունը միակ բանը մարդն է, որ ազատություն, եւ այս ազատությունը ինչ անում, չարիքի օգտագործում, մենք դևերից վերցան ենք դա։ Աստված մեզ շնորհ է տվել, այս ազատությունը տվել, մեզ ամեն բան տվել է, որպեսզի մենք կարողանանք իրան, մենք գնում դառնում ենք Սատանայի ինգերը։ Ոնց որ Ադամը դառնա ոչի ինգերը, մենք էլ գնում դառնում ենք այսպես դևի ինգերները, եւ այս տեսանկյունից մենք դառնում ենք դևից վեցեր։ Միջդեռ մենք Աստծո եւ Աստծո նմանությունով եւ պատկերով ենք ստեղծել, միջդեռ հեշտակները Աստծո նմանությունով եւ պատկերով չեն ստեղծել։ Ահա տեսնում ենք, որ երբ որ մենք մեր ազատությունը օգտագործում ենք, մեր շնորհը օգտագործում ենք մերքի ծառա նորից դառնալու համար, մենք ավելի վատ բան ենք անում, քան թե այդ ազատությունը չունենայի։ Այսինքն այս ազատությունը, որ ընդդիմ մի բան է, մենք ծառայից ունենք չարի, հա՞, դարձնում ենք մեզ մեր դեմ աշխատող մի բան։ Եվ Պողոս Առաքյալը խիստ արգելում է այս բանը, ասում մի ծառայեք մերքին։ Մեզ Աստված պատվիրաններ է տվել, մենք պետք է Աստծուն ծառայենք, որպեսզի այս ուրեմն արդարության գնանք, ոչ թե ուրեմն մահվան։ Սակայն գոյություն Աստծո, որ թեև մերքի ծառա է, բայց սրտանց հնազանդվեցիք այն վարդապետության օրինակին, որը հանձնվեց ձեզ։ Ուրեմն դուք մերքից ազատված արդարության ծառաներ եղեք։ Պողոս Առաքյալը Աստծուն փառք է տալիս, որ այս մարդիկ սրտանց հնազանդվեցին վարդապետության օրինակին, սրտանց հնազանդվեցին Աստծուն։ Այս սրտանց հնազանդվելը շատ կարևոր է, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Այսօր արտասահմանում այսօր շատ եմ շփվում այս մարդկանց հետ, մեծ մասի մեջ այսպեսի մի վարդապետություն է, վերջին ժամանակների նշաններից մեկն այն, որ ասում է չեն ուզելու ողջամիտ վարդապետություն լսել, իրանց ուզած են, չէ՞ ուզելու լսել։ Սենց մի հատ վարդապետություն է, շատ փոքրիկ ասած, ինչ գիտես արա, մեկ ամ մտրկված ես, մոտավորապես սենց մի բան, համայր է։ Դե նուրբ են ասում, իհարկե սենց բարվածի ձևով չեն ասում, բայց իմաստը իմաստը սա որ դու ընտրված ես, մտրկված ես, ինչ գիտես արա։ Եվ հիմա ես սա սխալ է, ես այսպեսի բան չկա Աստվածաշնչում, բայց ես մտածում եմ, եթե հանկարծ այսպեսի բան դեռ ինչ կանեի, օրինակ ես ինչ կանեի։ Եթե դու հիմա հաստատ իմանայի, որ փրկված ես, գնա ինչ ուզում ես արա, ինչ կանեի։ Այսինքն ես հարցը մի հատ ձեզ տվեի։ Ես հարցը մի հատ ձեզ տվեի, եթե ես իմանայի հաստատ փրկված եմ, ինչ կանեի։ Ինչ ուզենեի, որ անեի, ինչ կանեի։ Մի ասեք հիմա, գնացեք ես արա մի պատասխանեք, մենք մեր գլխի մեջ ենք ապրում։ Մենք մեր գլխի մեջ ենք ապրում, ճիշտ բաներ գիտենք։ Նա գնացեք ձեր սիրտը քննեք, եթե ես հաստատ իմանայի, որ ես դժոխ չեմ գնում, դժոխ չկա, ինչ կանեի։ Ու այդտեղից կիմանաս քո սիրտը, որ ինչ արած։ Որտեղ շատերս վախի պատճառով, դժոխից վախենալու պատճառով, չգիտեմ ինչի պատճառով, չեն գոհ, ուզում ենք այսպես մի կեր, այսպես որպես դիկտատոր Աստծուն հնազանդել։ Միջնար Աստծո ուզում է մեր սրտանց իրան հնազանդել, որտեղ իրան հնազանդելը մեզի բարի է։ Սիմյան բարի բանն է, որ կա այս աշխարհում, Աստծուն հնազանդելը։ Բայց մենք մեր սրտի չարությունից ենք ուզում ապրել։ Եվ Աստծո շուշն է, գիտեք, հինօգտիվը կարծում էին, այսպես հազվադեպ տեղեր ա, որ ինքը բանը անում։ Օրինակ, Եսավի եւ Հակոբի պատմության մեջ, ասում է, Եսավը անարգեց անհրաժեշտությունը, այսպես ասում ա, այսպես հստակ որ վատ բան արեց, բայց հիմնականը պատմությունը դրած ա, շատ հազվադեպ տեղեր կա, որ այսպես հստակ Աստված ասում է, այսինքն լավ է, այսինքն վատ է։
Պատմությունը ուղղակի գրած է, դու կարդում ես եւ ըստ փոստապտի է մեկնում ես։ Եվ մենք լսում ենք այս մեկնիշներին, բանը սուտասաներ, ով է սուտասաներ, Աբրահամը սուտասաներ, բանը ով է բախոտը, լեվո եղբայր։ Ես իմ ով հա, ես իմ ով բախոտ էր, ես սրբերի մասին կարդալուց, ես ինչը բանը, ես էր էր գողեր, ես ինչը հանցագործ էր, օրնիկ էր, մենք կարծում ենք եմ տեսնում ենք ես մեկնաբանությունից էր այդ մարդու սրբի մեջ ինչ կա, գիտես, մարդը կարծում է, չէ, Պաո Պետրոսի պատմությունը, հա Պետրոսը ուրացող էր, եղա էր, չի գրած, որ Պետրոսը ուրացող էր, գրելա Պետրոսը ուրացավ, իրեք անգամ, բայց չի շատ նա ուրացող էր, չէ, բայց մենք բան ենք կոպցնում, սա մեր սրտի չարությունն է, մենք ուզում ենք բարձր լինենք Պետրոսից, բայց նա լավ որ բարձր լինենք, Աստված լավ որ բարձր լինենք, բայց այս բարձրությունը խոնարհվելն է, ոչ թե իրանց բաներ կցնելն է, եթե մենք Պետրոսից ավելի խոնարհ լինենք, Աստված չի նայում որ Պետրոսի անունը Պետրոսը, եթե դու նաև Պետրոսից խոնարհես, քեզ բարձրացնելն է Պետրոսից ավելի, իսկ նաև խոնարհվեն, այնքան Աստված կբարձրացնի քեզ, եթե դու խոնարհությունով մինչև դժոխքեն ասես, Աստված քեզ անելու է երկին, բայց եթե հպարտությունով ու փառասիրությունով մինչև երկինքը բարձրանաս, Աստված քեզ կսկսեն նրա դժոխք, հպարտությունը դժոխք է իջացնում, հրեշտակը երկնքում չէր, Աստծո երեսին մոտ չէր, բաղնած դժոխք, Հիսուսը չիջավ խոնարհվեց մինչև մահ, մինչև դժոխք, գնաց ամենաբարձր տեղում ստեց, չէ՞, էս սա, իշտան մենք խոնարհվենք, ինքան Աստված մեզ կբարձրացնում, մենք, բայց մենք սրտանց պետք է խոնարհվենք, սրտանց, սա է ասում Պողոս Զավակյանը. Եվ մենք այսքան տեսնենք, քննենք մեր սիրտը, պետք է անալիզ անենք մեր սիրտը, դրանք ի՞նչ ա մեր սրտի մեջ կատարվում, ոչ թե մենք մեր մտքերը ճշտենք, դրանք ճիշտ մտքեր ունենք, թե չէ, ճիշտ մտքեր ունենալը լավ է, բայց մեր կյանքի աղբյուրները մեր սրտից են բխում, մեր ցանկություններից, մեր մեղավոր վիճակից են բխում, շատ կարևոր է մեր սիրտը, շատ ավելի կարևոր է ոչ թե քան ստեր մեր մտքը, որտեղ գիտությունը հպարտացնում ասմանային Պողոս Առաքյալը, մինչդեռ խոնարհությունը, սերը, սրանք բոլորը նոմը մեզ կարող են փրկության բերել։ Ուրեմն մենք մերքից ազատված արդարության ծառաների ենք։ Մարդկատորեն եմ ասում ձեզ, ձեր մարմինների տկարության պատճառով, որ ինչպես ձեր մարմինները ենթարկեցիք օգտության և անօրինությանը, որ անօրինություն է առաջացնում, նույնպես էլ հիմա ձեր անդամները ենթարկեցեք արդարությանը սրբության առաջնորդելու, քանի որ երբ մեղքի ծառայի ազատ էին արդարությունից։ Ինչ պտուղ ունեք այն ժամանակ, որի համար հիմա ամաչում եք այդ բաների, վերջը մահ է։ Ինչ պտուղ ունեինք մենք այն ժամանակ և ինչ պտուղ ունեինք հիմա մենք։ Սա է կարևոր, Աստված նայում է ինչ պտուղ ունեինք մենք, ոչ թե նայում է մեր գեղեցիկ տերևներին, այլ նայում է պտուղ կա, թե չէ, են Հիսուսը, որ մոտենում է թզենում և նայում է չին ամե տերև կա բան, նայում է պտուղ կա, թե չէ, և մեզ ամե, տեսնի մենք ես բոլոր բաները, որ գիտենք, ես բոլոր բաները, որ կարծում են, որ լսում ենք, պտուղ տալիս են, թե չէ, գնացեք, կարդացեք Սուրբ Հոգու պտուղները, տեսեք, որը ունեն դուք և որը չունեք, և շատ կարևոր է, որպեսզի մենք մեր սիրտը փոխենք։ Մի հատ քույր տեսնում է, որ համբերության պտուղը չունի, գնում է Աթանաս Ալեքսանդրացի մոտ, ասում է, ի՞նչ կլինի Սուրբ Հայր, այդ ժամանակ բանը, այսպես կանացի վանքեր կային, որ պեվայրի կանանց բան այսպես պահում, վանքեր չէ, որ պեվայրի կանանց բան այսպես պահում էին, էլի, օգնություն էին ճշտալիս եկեղեցում էջ, ոնց որ ավետարանում է գրած, որ որ պեվայրիններին, ճշմայդ որ պեվայրիններին պահենք եվ էլ, ասում է միատ կին տուր տանեն պահել, ինքը հարուստ կին ալինում ես քույրը, որպեսի ես իրան հանգստացնեմ, ես Աթանաս Ալեքսանդրացի միատ Սուրբ Քնի կատարիս սրա, Սուրբ Որբևայրի, եսպես, կալիս է միամիս անստում է, այս կինը գալիս է բողոքում, ասմար, այս կինն է ինձի հանգստացնում, թոխանագրիսյան հանգստացնում, ասմար, այս խոնարը, մենք Սուրբ Պաղը, ոչ իման կարի չում, մի խոսկու, ասմար, ես եմ նեղում, ինքա ինձ պաղացնում, հանգստացնում, ասմար, այստեզ բան չեն ուզում, ես համբերություն չունեմ, ուզում ենց մեկին, որ համբերությունը զարգացնեմ, ես հասկանում է եպիսկոպոսը ինչ ազում, կարիս ամենա անվորակ կնոչ է հավանքի մեջ, բամբասկով, թիթումրութով, մի խոսոցս, այս ես կինը տանումա, որ պահիք, սենց կանայիք էլ, սենց մարդիք էլ ընդհանրապես ինչ են, միշկան լավություն ես անում, ինքան վատություն է, չէ անում, վերջ ես ես կյանքը կյասել ուտում այդ կարճ ասած, ձեզ
կար եւ պատմությունը երկարա կաշխատեմ, քանի որ ժամանակ չունեմ։ Թեմաթանաս Ալեքսանդրացին մի քանի ամիս հետո գալիս ասում հա, ոնց է, ասում շատ լավ, հենց էս էլ։ Ինչ անում եմ, ասում եմ, բալա, բողոքում եք դժգոհա, ինչ բան եմ անում, նույնիսկ ասում եմ, իր հետ էսպես նոպաների ժամանակ եմ նույնիսկ խփում եմ բաներ, կամ պահում եմ, լվում եմ իրան, կերակրում եմ եւ այլն, ես քինը էսպես չարիքով եմ անում, բայց ասում եմ, ես քանի որ էս էզում, որպեսի, ու ասում եմ, ու երևում այն մեջ, որ ես տրտընջում եմ, ես դժգոհում եմ, ինչ սրտի մեջ չարության հանիքա բարձան, սարով ցույց է տալիս, որ ինչ սրտի մեջ չարիք կա։ Եթե քինը դեր է ծուփինը ներին կողքը, որ ամեն ասած անում է, ինձ ոտերը լվում է, այսպես ասած բանա, ես կմտածեի, ես սուրբ եմ, ես լավ եմ, բայց այս չարտելիկը, որ ինձ կողքնա, չոքի երևում է, թե ես ով եմ, էլի, ինչ սրտի մեջ ինչ կա։ Եվ ուրախանում է այսպես եւ հարկա տալիս Աստծուն սրանը։ Նա մենք տեսնում ենք, որ այս ինչ այս բանի քինը եւ այս չար քինը ընդամենը միջոց ստարացած էս քույրը, որպեսզի տեսնի իր սրտի մեջը եւ հոգի։ Ես ձեզ չեմ առաջարկում գնալ չար մարդ գտնեք վերեք, ձեր տներում դիֆենս էս մարդիկ։ Գնացեք, համբերեք, դիմացեք, հաստատ ձերնա ձեր կողքը, որպեսզի դուք ձեր համբերեք, ձեր հետո ձեր մեջին է երևա։ Ես որ գալիս եմ ստեղ, այնտեղ սուրբ է, գիտեք։ Ես շատ սուրբ տղա եմ, 100% ման եմ ասում ձեզ։ Բայց ով գնում դու մեկը մի բան ասում, ֆշշնում եմ վրեն, երևա որ ոցիկը ծածրիչ է։ Բայց պատին ետ մեկը, որ դու էրով ես, եվ ես մարդիկ մեզի ոգոտ է, եթե մենք ճշմայիտ օգտագործենք եթե իրավիճակները։ Ոգոտ են, որ տենակ ոգոտ, որպեսի մենք փոխվենք, մեր սիրտը փոխվի, եւ Աստված մեր միջոցով իրաց է փոխվի։ Բայց քանի որ մենք հպարտ ենք, մենք չար ենք, ես մարդկան ուզում ենք ես մարդկանցից հեռու լինենք, ուզում ենք հնարավոր չի մեր ընտանիքից ազատագրվել, դե եկեղեցի չեն գնում, որտեղ սրան չեմ սիրում, նրան չեմ արկում, այն մյուսին է կարել չեմ ուզում էր ես տնամ եւ այլն, որի մեջի կեղտը չեր եղա։ Այդ չեր եղա ինչ փոխվելու է։ Հիվանդությունը, որ ներստա մաննավոր եմ ասում, որ ռակը կոներստա չի մանաս ինչ կես պրկելու է, մի օր կմերն ես, որ իմանդ եմ լավ չի, որ իմանաս բժշկես, չբժշկես ենք ապաշխայես դարձի կգնաս, լավ է իմանալը, ավել առավել եվս հոգևոր հիվանդությունը լավ իմանալը, որպիսի մենք կարողանակ մեր սիրտը մաքուր պահին մաքրենք, եթե կեղտոտը ու փառավորենք Աստծուն։ Բայց հիմա մեղքից ազատված Աստծո ծառաներ եղան, դուք սրբության ձերկոտում ունեք եւ վերջը հավիտենական կյանք, որովհետեւ մեղքի վարձը մահ է, բայց Աստծո պարգևը հավիտենական կյանք է Պետր Հիսուս Քրիստոսի միջոցը։ Տեսեք, մեղքի վարձը մահ է, բայց Աստծո պարգևը հավիտենական կյանք է Պետր Հիսուս Քրիստոսի միջոցը։ Մեղքի վարձը մահ է, սա վարձը Աստված ներքին վարձ կա տալիս, որը մահ է։ Իսկ հավիտենական կյանքը վարձք է։ Պարգև։ Այո։ Այսինքն, ես այսօր ասում, ճիշտ ակում ենք ասես բաներ բանանք կմտնենք երկինք։ Սա նվերը, Աստված պարգև է տալիս հավիտենական կյանքը, բայց որ մենք մեղք գործենք, հաստատ մեր վարձքը մահ է։ Ուրեմն մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո պարգևը հավիտենական կյանքը մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով մենք այս հավիտենական կյանքը ունենք։ Հենց հիմա ունենք, սիրելիներ։ Ադամի նման, Եվայի նման, այնուհետև սրբերի նման, Հուդայի նման չկործանենք ես։ Մի մտածեք, Հուդան մեզնից վատ տղա է, եթե վատ ուներ, Աստված իրան չէր ընդունի։ Շատ լավ մարդ էր Հուդան, բայց մեղք գործեց եւ փող ավելի շատ սիրեց, քան Ստե Աստծուն եւ գնաց դժոր։ Առաքյալ էր Հուդան, ո՞վ ավելից առաքյալ։ Ուրեմն դժուշմնան։ Եթե Հուդան ընկավ, եթե մեծ մարդիկ ընկան, եթե հզորներ ընկան, Սաուլ ընկան, Դավիթը լացում է, չի ասում այս հզորները ո՞նց ընկան, ո՞նց ընկան այս հզորները Իսրայելի մեջ։ Մենք էլ կարող ենք ընկնել եւ ընկած ենք, բայց Աստված այսօր հնարավորություն է տալիս մեր սրտերը քննել, մեր սրտերի, մեր ներքին մարդը քննել, տեսնել արդյոք մենք մեղքի ծառա ենք, մեղքի գերի ենք, թե Աստծո ծառա ենք, եւ չար եւ բարի բաներ չկան, ամեն ինչ մեզից է կապված։ Միակ չար բանը մեղքն է, որ մեզ հեռացնում Աստծուց, եւ միակ բարի բանը Աստվածը, եւ այն առաքինությունը, այն պատվիրանները, որ Աստված տվել է, որ պահին մատնանք Աստծուն։ Մնացած ամեն ինչը նեթրալ բաներ են, չեզոք բաներ են, մենք ոնց օգտագործենք, ըստ մեր ներսի, ըստ մեր ցանկությունների, ըստ մեր երևության, այնպես էլ մեր վրա կամ չարիք կբերի, կամ բարի։ Ուրեմն թող Տերը օրհնի մեզ, որպեսզի իրոք ազատագրվենք մեղքի ծառայությունից, Քրիստոսին ծառայենք, սրտաստ լավենք ու փառավորենք իր Սուրբ անունը։